Բարի լույս, բարի առավոտ, Կոտայք մարզային հեռուստաընկերությունը վերսկսում է իր աշխատանքը Բարի լույս տաղավարից։ Ես Երվան Մարյանն եմ, սիրով աշխատում եմ ձեզ համար եւ առաջարկում եմ իհարկե առաջիկա մեկ ժամը լինենք միասին եւ իհարկե դիտենք Բարի լույս ծրագիրը, իհարկե վերցնելով մեկ գավաթ սուրճ կամ թեյ ըստ նախասիրության եւ հարմար տեղավորվելով հեռուստացույցի առջեւ եւ իհարկե դիտելով Բարի լույս ծրագիրը։ Այսօր մայիսի 26-ն է եւ Հայաստանի հանրակրթական դպրոցներում ավարտական վերջին զանգն է նշվում եւ իհարկե այսօրվա մեր թեման վերջին զանգն է եւ իհարկե մենք կխոսենք վերջին զանգից։ Վերջին զանգ, վերջին ղողանջ, դպրոցական վերջին գարուն։ Ափսոս, որ շուտ անցան տարիներն այս գլոր։ Վերջին զանգը ուսումն ավարտող դպրոցականների ավանդական տոն է։ Վերջին զանգն անցեկացում այսի վերջին, երբ ուսումն արդեն ավարտված է, իսկ ավարտական քննությունները դեռևս չեն սկսվել։ Վերջին զանգը վերջակետ է դնում երկար տարիներ անցկացած ուսումնական մարաթոնին, իր դասերի եւ դասամիջոցների, գրավոր եւ տնային աշխատանքների հետ միասին։ Վերջին զանգը մեծ դպրոցական տոն է, որն ուղղված է շրջանավարտներին, ուսուցիչներին եւ ծնողներին, որոնք են վերջին զանգի ավանդույթները։ Ըստ ավանդույթի աղջիկները հագնում են դպրոցական համազգեստ, երիտասարդ տղաները հագնում են կոստյում։ Ավանդույթի համաձայն վերջին զանգին տղաները եւ աղջիկները իրենց հագուստի վրայից կապում են ժապավեններ շրջանավարտ մակագրով, իսկ կոստյումների վրայից կպցում են ոչ մեծ չափսի զանգակներ։ Տոնելու ժամանակ հաճախ հնչում են զանգակները, որն արտահայտում է դասերի սկիզբն ու վերջը ներկայացնող դպրոցական զանգը։ Շրջանավարտները դուրս են գալիս փողոց եւ երկինք բաց թողնում փուչիկներ, ինչպես նաեւ ներկայացնում են իրենց առաջին դպրոցական վալսը։ Վերջին զանգի խորհուրդը ինչ որ բանից առաջ կամ ինչ որ բանից հետո է։ Մարդիկ սիրում են իրենց կյանքը բաժանել փուլերի, մինչև քայլելը, մինչև խոսելը, հետո արդեն առաջին բառը, առաջին քայլը, առաջին դասարանն ու ինչպես ժողովուրդն է ասում, չհասցրեցինք աչք թարթել, արդեն վերջին զանգն է։ Արդեն երկար տարիներ է, ինչ ավանդույթ է ձևավորվել վերջին զանգի առողջության ընթացքում, այցելել նաև եկեղեցի եւ Աստծո օրհնությունը խնդրել կյանքի նոր փուլ մտնելուց առաջ։ Վերջին զանգի առողջությունը իր խորթով եւս հրավեր է կյանքի կարևոր փուլում Աստծո տանը հանդիպելու համար։ Վերջ դպրոցական վերջին զանգ։ Մեկ զանգով ավարտվեց մանկությունը, որն այնքան քաղցություն էր իր մեջ պարունակում։ 12 տարի առաջ էր, երբ առաջին անգամ զանգ հնչելուն պես նրանք մտան իրենց համար այդքան երանելի թվացող դպրոց։ Ամուր բռնած մայրիկների ձեռքերը եւ նրանց հետ մտնում էին առաջին դասարան, շփոթված նայում միմյանց դեմքին։ Անցավ 12 տարին։ Դուք թերթեցիք ձեր կյանքի օրագիրը, օրագրի դպրոցական լուսավոր էջերը, իսկ հիմա եկել է հրաժեշտի պահը։ Հարկեմ համարում ասել, որ ձեզ համար հրաժեշտ խոսքերն ասելն ավելի դժվար է բոլոր առարկաների գրավոր ու բանավոր թեստերից, քանի որ ոչ թե իմացության, այլ զգացմունքի, ոչ թե գիտելիքի, այլ հուզմունքի, ոչ թե առօրյամի սովորական ցերեկույթի, այլ վերջին զանգի ակորդն եք ավետում։ Դպրոցական կյանքն անգնահատելի հարստություն է, որը տարիների հետ ավելի թանկ ու կարևոր է դառնում։ Այսօր դպրոցականների հոգում աննկարագրելի զգացողություններ են խառնվում։ Հենց այսօր նրանք հասկանում են, որ իրենց առջև բացվում է նոր եւ ավելի պատասխանատու աշխարհ։ Իհարկե դժվար է հրաժեշտ տալ հարազատ դարձած դպրոցին եւ ուսուցիչներին։ Տխուր են, որ վերջին անգամ են մուտք գործում դպրոց որպես աշակերտներ, սակայն ամեն լավ բան մի օր ավարտվում է։ Դեռ լիովին չեն պատկերացնում նոր կյանքի դժվարությունները, բայց ուսուցիչները մեզ կրթում, դասերակում եւ պատրաստում են նոր կյանք մոտ գործելու համար։ Եվ առաջից օգտվելով Կոտայք մարզային հեռուստաընկերության ստեղծագործական եւ տեխնիկական թիմը, սիրով միանում է բոլոր բարեմաղթանքի եւ շնորհավորական խոսքերին եւ բոլոր շրջանավարտներին մաղթում ուժ, եռանդ, ջանասիրություն, հաստատակամություն, բաղձալիին հասնելու կատարյալ եւ հպարտ ձգտումով, անհասանելին հասանելի դարձնելու անհակ ցանկությամբ եւ նպատակասլացությամբ, կյանքի եւ երկրին պիտանի մարդ հպարտ քաղաքացի դառնալու վճռականությամբ։ Շնորհավոր վերջին զանգ եւ բարի գալուստ նոր կյանք։ Ահա այսպիսիներ դպրոցի եւ վերջին զանգի հետ կապված խորհուրդը, հարգելի հեռուստատող, հարգելի շրջանավարտներ, իհարկե այսօր հուզմունքը ընդամենը 1 ժամ հետո կամ իհարկե արդեն իսկ վերսկսել եք վերջին զանգի արարողությունը, ես իհարկե հիշեցի ակամայից ին վերջին զանգը շատ հուզիչ, տպավորիչ լի էր էմոցիաներով։ Բոլորս էլ ապրել ենք այդ զգացողությունները, սիրել ենք դպրոցը, այժմ էլ սիրում ենք եւ իհարկե մշտապես հպարտանում, որ սովորել ենք տվյալ դպրոցում կամ ավարտել ենք դպրոցը եւ այսօր հպարտությամբ նշում ենք եւ մեր ուսուցիչներն էլ հպարտ են, որ ունեցել են մեզ նման աշակերտներ։ Դեռ կհասնենք խոսել վերջին զանգից, այսօրվա տոնից, հարգելի հեռուստատող, այս պահին առաջարկում եմ դիտել տեսահոլովակը հենց թեմայի մեջ՝ վերջին զանգ, վերջին ղողանջ, դպրոցական վերջին գարուն։
Այս է այսօրվա թեման եւ իհարկե վերադառնալ տաղավար ու շարունակել մեր աշխատանքը եւ իհարկե շարունակել մեր աշխատանքը մեր հաճելի հյուրի հետ գնացինք։ Վերջին զանգի դպրոցներում հարգելի հեռուստադիտող մենք բոլոր շրջանավարտներին եւս մեկ անգամ ասում ենք շնորհավոր բարի եր դեպի կյանքի նոր փուլ։ Այսօր դուք բացում եք նոր էջ, մաքուր էջից պետք է սկսեք ձեր կյանքը, ինչպես ասում են մեր ուսուցիչները, նոր տողից մի մատ խորքից։ Շնորհավոր ենք բոլոր շրջանավարտներին, թող բարի երթ լինի եւ իհարկե նրանց արջևի ճանապարհը մշտապես լուսավոր։ Եվ իհարկե ես ուզում եմ ներկայացնել իմ այսօրվա հյուրին, իմ հյուրն է Երևանի պետական համալսարանի միջմշակութային հաղորդակցության անգլերենի ամբիոնի դոցենտ Անուշ Այունցը։ Բարի լույս ձեզ, Անուշ ջան։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Այսօր վերջին զանգ է եւ իհարկե մենք փորձեցինք վերջին զանգը կապել նաև համալսարանների հետ, որովհետև վերջին զանգից հետո երեխան ընտրում է իր մասնագիտությունը եւ պետք է ընտրի մասնագիտություն ու այսօր եւ այս մեկ ամսվա ընթացքում երեխան վճռորոշ պահեր է ապրում, բայց ինչ հարցին կանդրադառնամ, մենք ունենք ավանդական հարցը, որ մենք հարցնում ենք մեր յուրաքանչյուր հյուրին. Ինչպես է սկսվում ձեր առավոտները, իհարկե դե ուսանողների հետ, բայց ինչ այդ, եթե ունենում եք ազատ ժամանակ առավոտյան։ Ունեմ պատասխանը հստակ, առավոտը պիտի սկսի սուրճով, համեղ սուրճով, որ օգնում է, որ թարմանանք եւ կարողանանք մտնենք աշխատանքային ռիթմի մեջ։ Շատ լավ։ Այ խոսեցինք առաջին հարցը, կարծես թե հենց բուհերից խոսենք, դիմորդներից, որքանով է դիմորդները շատ եւ որքանով է միտումը շատանալու, որովհետեւ կարծես թե կա այսպիսի մի բան, որ շատ քիչ են տալիս բարձրագույն ուսումնական հաստատություններ սովորելու համար, բայց իհարկե ստատիստիկան ցույց է տալիս, որ այո, մենք ունենք խելացի աշակերտներ եւ իհարկե հիմքը լավ դրված է դպրոցում եւ դուք ընդունում եք համալսարանում։ Այ խոսենք դիմորդներից նախ։ Խոսենք իհարկե, մի փոքր համամիտ չեմ լինի, որ ասենք, որ քիչ են դիմում կամ երբեւտեւ ես ինք ասեմ հայ ազգը, ինքը դարերով եկած կրթությունը գնահատող, սիրող, մենք հայտնի ենք մեր սիրով դեպի կրթությունը, ուսումը, դա դարերով է եղել, եւ նույնիսկ անգամ չափազանցնենք, մի փոքր դիպլոմացավով ենք անգամ տարապում, բայց երեխան ծնվում է եւ ընտանիքներում արդեն մտածում են, որտեղ պիտի նա ընդունվի դպրոցն ավարտելուց հետո, ինչ մասնագետ են, դա բնորոշ է մեր ազգին եւ դա լավ է իհարկե, եթե իհարկե ուսմանը վերաբերվեն այն նույն փափագով, բաղձանքով, ինչպես որ ընտրում են իրենց մասնագիտությունը հետագա ուսում ստանալուի նկատին։ Միտումը իհարկե ուղիղ համեմատական դիմորդների քանակի միտումը ուղիղ համեմատական է, ես կասեմ, ծնելիությանը եւ նաեւ արտագաղթին, թե նայած ինչ ստատիստիկա ունենք այն տարիներին, երբ որ նրանք դեռ նոր են ծնվել կամ 17 տարի առաջ ինչպիսի ծնելիություն են ունեցել կամ այդ տարիների ընթացքում ինչ արտագաղթի վիճակը ինչպիսին է եղել, ըստ դրա մեզ մոտ մենք ունեցել ենք, ես ընդհանուր բուհերով ասեմ, չկենտրոնանամ միայն ԵՊՀ-ի վրա կամ որևէ կոնկրետ բուհի, դա է պատճառը եղել, որ դիմորդների քանակը քչացել է միայն այդ պատճառով, նույնս եմ ասում, որովհետև մեր ազգը շատ ուսումնատենչ ազգ է եւ կրթության ծարավ, այո, պետք է սովորեն զուտ, դա է եղել պատճառը, եթե որոշակի տարիների ունեցել են քիչ դիմորդներ, հիմա իրականում ված չի, վիճակագրությունը ցույց է տալիս, որ նորմալ քանակով դիմորդներ, եթե նույնիսկ համեմատենք մեր ընդհանուր որքան է բնակչությունը եւ որքանի տոկոսն է դիմորդ, բավական մեծ թիվ կունենանք, որ մեր բնակչության համեմատ դիմորդների թիվը բավական թիվը բարձր գնալով բարձրանում է, որտեղ ծնելիությունն էլ է բարձրացել եւ այո, շատանանք, այո, շատ լավ է, պետք է շատանանք, հզորանանք գիտությամբ, տեխնիկայով, ժողովրդությամբ, պետք է մենք հզորանանք, որտեղ մենք եւս մի ազգ ենք, հին ազգ ենք ու ինչպես դուք նշեցիք, կրթության ուսման ծարավ ազգ ենք։ Այ դիմորդներից խոսեցինք, որ բաժիններում են ավելի շատ իրենց տեսնում եւ որ բաժիններում է ավելի շատ դիմորդները։ Թեպետ դուք անգլերենի ամբիոնի մասնագետ եք, դոցենտ եք, բայց խոսենք ընդհանուր դիմորդներից, որտեղ այսօր դիմորդները իհարկե լավ է, որ կան, ես եւս հպարտեմ, որ շատ են բարձրագույն ուսումնական հաստատություններ սովորողները, սա տալիս է եւս իր պատուգները հետագայում։
Միանշանակ, այո, ճիշտ հարց եք տալիս, այո, կան սիրելի մասնագիտություններ նախընտրելի։ Իհարկե դա պայմանավորված է լինում հետագայում լավ աշխատանք գտնելու հնարավորություններով է խիստ պայմանավորված, այո, որտեվ ոչ բոլորը կարող են ուղղակի մասնագիտությունը ընտրեն այսպես սիրով կամ վեհ զգացումով, որովհետև շատ սիրում են։ Անգամ նույնիսկ եթե երեխան ասում ուզում եմ նկարիչ դառնամ, ծնողները կարող են ասել, ինչ պիտի աշխատես դու քո նկարչությամբ։ Չէ, ունենք այսպիսի մտածելակերպեր, այսինքն մտածում ընտրում են նաև հիմնականում, թե հետագայում աշխատաշուկայում ինչ հնարավորություն կունենա, ինչ պահանջարկ կա։ Եվ ինչ է ցույց տալիս նամանավանդ վերջի տարիների մի 10 տարվա կտրվածքով հիմնականում ուրեմն դիմում են իրավագիտություն, կիրառական մաթեմատիկա եւ օտար լեզուներ։ Ամենաբարձր ցուցանիշները այդ 3 ֆակուլտետներում է ԵՊՀ-ում կոնկրետ եւ նաեւ բոլոր մյուս ուսումնական հաստատություններում էլ բարձրագույն այդպիսի ոչ սաստիկական։ Շատ ես նկատել եմ այսպիսի մի բան, որ ծնողները երբեմն չեն ուղղորդում իրենց երեխաներին, որտեղ դիմեն, կամ երեխան ընտրում է այնտեղ, որտեղ իրեն է հոգեհարազատ։ Եվ կամ համաձայնվեմ, եւ ոչ։ Տաներ առաջ այդպես չէր, կարծես պետք է ծնողը ասել, դու պետք է ընդունվես բժշկական, դառնաս քույր, աղջիկան պետք է դառնալ քույրական գործ ուսուցանել, կամ տղային ատամնատեխնիկ, կամ չգիտեմ, մենք չունենք մասնագետներ, նեղ մասնագետներ շատ համաձայն եմ, այո, առաջ ավելի շատ էր այդ ճնշումը, դե գնալով զարգանում ենք այս ինտերնետի գլոբալիզացիայի դարում, այլ ծնողները չեն կարող այդպես ճնշում գործադրեն, գուցե առաջ ավելի շատ էին ուղղորդում կամ ստիպում, հիմա երեխաները ավելի իրենքնուրույն են ընտրություն կատարում, իհարկե հայ հասարակության մեջ ես կարծում եմ ծնողները դեռ շարունակում են ազդում երեխաների, օքեյ, բանության վրա, շատ լավ, այ խոսենք միջմշակութային հաղորդակցության շփումների եւ այս մասնագիտության կարեւորության մասին, որն է այս կրթությունը, որն է կրթության կարևորությունը ուսանողների եւ առհասարակ մենք պետք է ընդհանուր հասարակական շփումների մասին նաեւ ինքը ուղիղ համատական եւ կապ ունի նաեւ մենք հասարակության մեջ շփումների հետ իրար հետ շփվելու համար։ Միանշանակ ճիշտ եք, շատ կարևոր մասնագիտություն է, ոչ թե նրա համար, որ ես այդ ոլորտում եմ, այլ իսկապես կբացատրեմ հիմա ինչու եմ այդպես ասում, ցավոք սրտի բոլորի կողմից չի ընկալվում դրա կարևորությունը, եւ դրա համար էլ մենք արդյունքում ունենք շատ կոնֆլիկտներ։ Այս միջմշակութային հաղորդակցությունը հենց միտված է առաջին հերթին կոնֆլիկտների հարթմանը։ Եթե դու գիտես ինչպես շփվես տարբեր մշակույթների հետ, այդ դեպքում եւ չես համարում, որ կան գերադաս, ստորադաս մշակույթներ կամ քո, եթե քո մշակույթն ես, դու այդ մշակույթի կրողն ես, ուրեմն դու ես միակ ճիշտը, մյուս մշակույթները ավելի վատն են կամ սխալ են, այդպես չի կարելի մտածել։ Դա չմեծամտանալ, այո։ Չի կարելի, այո, մեծամտանալ եւ ընդհանրապես ասել լավ ու վատ։ Պետք է ընդունել, որ ուղղակի մշակույթները տարբեր են։ Եվ պետք է կարողանաս ճիշտ շփվես մարդկան։ Դա նույնն է, եթե մենք պրոյեկտ ենք միջանձնային հարաբերություններ, որտեղ ամեն անձ ինքն էլ մի մշակույթի կրող է եւ արդեն մարդկային անձնական հարաբերություններում էլ գալիս է այդ նույն գիտելիքի պակասից լինում են ոչ ճիշտ իրավիճակներ, այսինքն պրոբլեմներ, կոնֆլիկտներ են առաջանում, իսկ երբ որ մարդը լինում է հանդուրժող, իսկ միջմշակութային հաղորդակցությունը հմտությունները, այդ երբ դու տիրապետում ես այդ հմտություններին, դրանք մարդուն դարձնում են հանդուրժող, ավելի այսպես բարկա, դու անգլերեն տոլերանտ, դա հանդուրժող, տոլերանտ, այո։ Այո, մենք ենք օգտագործում հայերենը կամ շապիտում կա։ Եվ դրանով իսկ շատ կարևոր է իմանալ այդ հմտություններին մարդը պետք է, դա կոչվում է մշակութային ինտելեկտ։ Բացի նրանից, որ մենք ունենք IQ-ն, հա, մտավոր ինտելեկտի գործակիցը չափում են, չի IQ-ն հիմա բազում տեստերով, կա այդպեսի CQ-ը կոչվում, որ մշակութային ինտելեկտի գործակիցն է, եւ տեստեր կան, որ կարող ես անցնել եւ տեսնել ինչքանով ես դու տիրապետում այլ մշակույթների կամ այլ մարդկանց հետ շփվելու այդ հմտություններին։ Այսինքն մենք կարևորում ենք միջմշակութային հաղորդակցությունը, կրթությունը եւ մյուս ազգերին ճիշտ ընկալելու, հասկանալու համար, որովհետեւ մենք չմեծամտանանք, ասենք մենք հայ ենք, մենք ուժեղ ենք, մենք ունենք այս մշակույթը, մենք ունենք այս լեզվախումբը կամ այս լեզվանտանիքին ենք պատկանում։ Մենք կարող ենք հպարտանալ, բայց ոչ մեծամտանալ։ Այո, մենք կարող ենք հպարտանալ, միանշանակ։ Պետք է հպարտանանք, եթե չհպարտանանք, ձգտումը կկորի ավելին լինի դառնալու։ Բայց ասել, որ մենք միակն ենք կամ մենք միշտ ճիշտը մենք ենք, մյուսները սխալ, ոչ, պետք է փորձել գտնել հարթեցնելու
ճանապարհը, այո, կամ գալու, որ կարողանաս, այսինքն անջրպետ չդառնալ մյուս ազգերի եւ մյուս մշակույթների հետ, այո, այդ դրանք միայն կհանգեցնեն կոնֆլիկտների, ինչը ցավոք այսօր աշխարհում մեր իրականության մեջ բավական շատ են. Իսկ ինչ աշխատանքներ են տարվում այդ ուղղությամբ, որպեսզի ճիշտ հասարակությանը իրավագիտակ դարձնելու եւ մշակութագիտակ դարձնելու. Այո, այո, տեսեք, մենք հենց մեր ամբիոնը այդ ուղղվածությունն ունի, մենք փորձում ենք իրազեկել մարդկանց այդ մասնագիտության կարողությունը եւ ոչ թե պետք է միայն այդ մասնագետները դրան տիրապետեն, այլ ընդհանրապես բոլորը, բոլոր մարդիկ, պետք է բոլոր մարդիկ, եւ դա նաեւ մի բուհերի միջազգայնացման համար շատ կարեւոր կոմպոնենտ է, որովհետև այդ ինչպես անգլերենը միջազգային լեզու է, եւ հիմա ասում եմ, որ եթե տիրապետում ես այդ միջազգային լեզվին, ուրեմն դու ավելի շատ հնարավորություններ եւ առավելություններ ունես։ Հաջորդը տեսնենք online տեխնոլոգիաները, առցանց հիմա ինչքան են դրանց կարևոր են դրանք, եւ առանց դրա դու էլի չես կարողանա։ Երրորդ կարևոր կոմպոնենտը այս մշակութային շփումներն են։ Բարեբախտաբար հիմա դրանց կարևորությունը իրազեկումը շատ լավ արվում է, մարդիկ կամաց-կամաց գիտակցում են, եւ ամենտեղ պահանջվելու են այս մասնագետները, որ գնան կրթեն, ուղղակի իրենց ադրենք նույնիսկ հիվանդանոցներում, այլ տեխնոլոգիա, տարբեր, որտեղ որ կան մարդկային շփումներ, այնտեղ պետք են այդ փոքրիկ դասընթացը մի փոխ անցնել։ Մարդը երբ որ տանից դուրս է գալիս, այո, պետք է ունենա տարական գիտելիքները շփելու, գիտելիք, այո, ինչպես ճիշտ շփվել այլ մարդկանց հետ։ Շատ լավ, այ խոսեցինք դիմորդներից, կրթությունից։ Կրթությունն այսօր ուսանողի կենտրոնն է։ Ինչպես է սա կազմակերպվում եւ հետո նոր կխոսենք արդեն լավ դասախոս լինելու կարևոր հատկանիշներից։ Այո, կրթությունը դարձել է շատ ուսանողակենտրոն, ինչը ողջունելի է, շատ լավ է, որովհետև այո, պիտի թելադրողը լինի ներքևից, ուսանողը պիտի թելադրի, ինչպեսի դասախոս է ուզում, դասախոսը պիտի ուզի ինչ ղեկավարություն է ուզում, եթե այս ձևով գնա, ոչ թե վերևից պարտադրվի, շատ ավելի առողջ մտնոլորտ կստեղծվի, եւ այդպես էլ կա, հիմա մենք ունենք ուսխորհուրդներ, ուսանողական գիտական խորհուրդ ունենք նաեւ, որոնք որ շատ ակտիվ աշխատում են, շատ ողջունելի է, պաշտպանում են ուսանող շահերը, ազդում են կրթության որակի բարձրացման վրա, եւ այո, ուստ կենտրոնում ուսանողն է, ոչ թե դասախոսը, ինչը շատ ճիշտ է։ Այսինքն պահանջատար է այսօրվա ուսանողը։ Այո, ուսանողն է, եւ դա շատ լավ է ու շատ ճիշտ է։ Եթե համեմատենք, ավելի հին ժամանակներով, այո, մի քիչ ավելի 30 տարի առաջ կամ 25, այն ժամանակ իհարկե դասախոսը համարվում էր կամ ուսուցիչը, ասենք, հա, ընդհանուր վերջնենք, չէ՞, ընդրանցնենք դասախոս, ուսուցանող, այո, նա էր համարվում թելադրողը, պահանջողը եւ իրավիճակի տերը։ Հիմա հակառակն է, այո, շատ եւ շատ լավ է, նորից եմ ասում։ Այս տեխնիկայի դարում, այս գլոբալիզացիայի դարում, այո, իսկապես լավ է, բայց շատերը կարծում եմ այդքան էլ չեն կարևորում կրթությունը, միայն կան ուսանողներ, որ գալիս են միայն սովորելու, միայն չսովորելու համար, միայն դիմելու համար, որպեսզի այդ ձեզ ասած խոսքի սկզբում նշեցիք դիպլոմի համար։ Այո։ Ունենք սրտի, ունենք, այո։ Ունենք, այո, չեն կարող չփաստել։ Չեն կարող չփաստել, բայց լավ է նաև, որ դրանք քնալով քչանում են։ Հիմա կրթության որտեղ երկրորդ կուրսից հասկանում են, որ իրանց տեղը չի, սա ինչու են եկել։ Ոչ միայն հասկանում են, որ իրանց տեղը չի, այլ ավարտելուց հետո էլ արդեն փորձը ցույց է տալիս իրենց ցանոթների կամ տեսնում են, որ աշխատաշուկայում չեն կարող իրենց տեղը ճիշտ գտնեն, եթե իրանք լավ մասնակից չեն դարձել այդ հրաշալի տարիների ընթացքում, որ տրված է ուսանողական տարիները, որի ժամանակ դու պիտի, ինչպես են ասում, պիտի ցանես, որ հետո կարողանաս ճիշտ բեր քնձես, դե եթե դրանք արդեն համոզվում են եւ գնալով, եւ դա շատ, դա նույնպես ուրախալի է, որ ուսման դերը, նշանակությունը ուսանողների կողմից ավելի կարեւորվում է, ոչ թե գան ուղակի ժամանակ վատնեն, զարմանալի նաեւ, որ երբեմն իրենք վճարովի համակարգում էլ սովորում են, չէ՞, պատրաստ են վճարեն, բայց դրա դիմաց ոչինչ չստանան։ Այո, վճարում են, նույնիսկ դասի չեն հաճախում։ Միայն վճարում են ուսման վճարը ու վերջ։ Դա նույնն է, գնաս խանութից վճարես, բայց ոչ մի ապրանք չվերցնես, դուրս գաս, չեն անի, չէ, բայց ուսման հանդեպ այդպես վերա շոշափելի առարկայական չեն տեսնում գիտելիքը, չեն հասկանում։ Դիմացինն է տեսնում գիտելիքը։ Իրենք իրենց չեն տեսնի, որ չսովորեցին այդ օրը, եւ յուրաքանչյուր մարդ ամեն օր կրթվում է, ամեն օր դաստիարակվում է, նաեւ նոր գիտելիքներ է ձեռբերում, ամեն մի շփում մի գիտելիք է։ Ես ձեզ հետ շփվեցի, մի գիտելիք ձեռբերեցի,
ծավալեցի, դուք մյուսի հետ շփվեցիք, ևս մի գիտելիք ձեր բերեցի, մարդը միջև կյանքի վերջ շփվում է, ծանոթանում է, կրթվում է, կրթօջախը, տեսեք ինչ հրաշալի բառ է կրթօջախը, կրթօջախ, այո, այդ օջախում կրթությունն է պիտի կարևորվի, նրանք պիտի հասկանան, որ եկել են, ուրեմն պիտի գնահատեն իրենց ժամանակը, որ պիտի տրամադրեն եւ փորձեն հնարավորինս մասնագետ դառնան, որակյալ մասնագետ, միջինը դա լավ չի, միջին որակը դա ցավոք սրտի, դա իր չէտերի շղթայական վերելու է գլոբալ պրոբլեմներ, մինչև անգամ ոչ հզոր երկիր ունենալու։ Այո, եթե չունեցանք հզոր գիտելիք, չենք ունենա հզոր պետություն, պետության հիմքը գիտելիքն է եւ իհարկե մեր հզոր մասնագետները, որ ունենք։ Շատ լավ, հարգելի հեռուստատող, չենք հեռանում, հետաքրքիր զրույցը դեռ արջևում է։ Այս պահին առաջարկում եմ դիտել տեսահոլովակ, բարձրացնել տրամադրությունը իհարկե, այսօր վերջին զանգ է, մեր զրույցը շարունակելու ենք մեր հյուրի հետ եւ այս պահին դիտում ենք տեսահոլովակ, որից հետո վերադառնում ու շարունակում, գնացինք։ Շարունակում ենք մեր աշխատանքը, եւս մեկ անգամ բարի լույս եմ մաղթում բոլոր-բոլորին, որ միացել եք Կոտայք մարզային հեռուստաընկերությանը եւ իհարկե դիտում եք բարի լույս ծրագիրը, հիշեցնեմ, որ իմ հյուրն է Երևանի պետական համալսարանի միջմշակութային հաղորդակցության անգլերենի ամբիոնի դոցենտ Անուշ Այունցը։ Անուշ ջան, խոսենք մեր կրթությունից, այսօրվա որակներից եւ իհարկե խոսեցինք ընդհանուր դիմորդներից, ուզում եմ խոսել լավ դասախոս, լավ ուսուցիչ, ուսուցանող լինելու հատկանիշներից։ Ինչ է պետք լավ ուսուցանող, ասոցացնենք, լավ ուսուցանող լինելու համար։ Այո, համաձայն եմ, ասոցացնենք, չառանձնացնենք դասախոս, ուսուցիչ, բոլորին կոչենք գիտելիքի փոխանցող մանկավար, ամ հենց ուսուցիչ բառով դիմենք, այսօր համել խորհրդանշական է, չէ՞, վերջի զանգի օրն է, թեման ուսուցիչներն են, այո։ Ուսուցիչ ուսուցանող, այո։ Շատ կարևոր է, որ ուսուցիչը լինի, երբեմն այսպես նկատվում է, որ շատ լավ մասնագետ է, շատ լավ տիրապետում է առարկային, գիտելիք ունի, հրաշալի մասնագետ է, բայց ճիշտ բանկավարժական մոտեցում չի ցուցաբերում դասավանդողը, ուսուցիչը, ավելի շատ զգացում է, որ կարծես փորձում են ինքնահաստատվեն երեխաների, ուսանողների վրա, եւ դա այո, ցավալի փաստ է, բայց այո, արձանագրում ենք, հակակրանք է առաջացնում ուսման հանդեպ, այ մենք որ ասում ենք, ինչու չեն սիրում սովորել, նաեւ դա էլ կարող է նպաստել տվյալ առարկան, տվյալ ուսուցչին, այո, եւ ընդհանրապես ուսման պրոցեսը արդեն հաճելի չի լինում, դրա համար շատ կարեւոր է, որ ուսուցիչը իր գիտելիքը փոխանցի սիրով, ամենակարևոր կոմպոնենտը ինձ համար այդ պրոցեսի մեջ դա սերն է, պիտի սեր փոխանց, սեր փոխանցելով տաս գիտելիքդ, եթե չսիրեն, դա չարվի, տեսեք անգամ կերակուր է, եթե սիրով չես պատրաստում, համեղ չի լինում, այսինքն եթե դու քո գիտելիքը կարողանում ես սիրով փոխանցել եւ ուսանողին ավելի գնահատել, այ ինչի են կարևորվում նայ, որ ուսանողակենտրոն է, նրանք պետք է կարևոր լինեն ուսուցչի համար, չէ որ դու աշխատում ես նրանց համար, ուրեմն դու նրանց բավարարես, նրանց, այո, պահանջներին բավարարես եւ սիրով պետք է անես, այդ դեպքում բոլորը մեծ սիրով կվերցնեն այդ գիտելիքը եւ լավ մասնագետներ կդառնան։ Դրա համար էլ ասում են այս առարկան չեն սիրում կամ այս ուսուցչին չեն սիրում եւ երբեմն լինում է, որ դրա համար հիմնականում հենց դրա համար է լինում։ Շատ ցավոտ թեմա է, այո, իսկապես, այ խոսենք միջազգային կրթությունից, փորձի փոխանակումներից, ինչ ծրագրեր են իրականացվում ձեր ամբիոնում եւ առհասարակ միջազգային ինչ ծրագրեր կան, որպեսզի ուսանողը փորձի փոխանակման միջոցով կարողանա նոր գիտելիքներ ձեռք բերի եւ կարողանան Հայաստան եւ Եվրոպա, այո, Հայաստան, այո, այսօր ներկայացնում ենք եւ մեր ուսանողներ եւ աշակերտներ, ինչու՞ չէ, դպրոցական այնպիսի ծրագրեր են երբեմն իրականացվում, որ մյուս երկրներում, հարևան Վրաստանում, Եվրոպայում, Ռուսաստանի Դաշնությունում մեր երեխաները փայլուն կերպով յուրաքանչյուր մրցույթի, յուրաքանչյուր կլինի գիտական մրցույթ, կլինի շախմատի կամ ջյուդոյի ինչ-որ սպորտի սպորտաձևում, բայց մեր աշակերտները, մեր ուսանողները փայլուն հաղթանակներ են տանում մշտապես։ Այ խոսենք այս կրթությունը միջազգային։ Այո, միանշանակ համամիտեմ, մենք կարողանում ենք մեզ շատ լավ ներկայացնել, որտեղ արժանի ունենք նաև այդ գիտելիքը եւ այդ ամենը, որ կարողանում են բոլորը ներկայացնել հայերը, Հայաստանը դրսում։ Եվ այո, միջազգային ծրագրերը շատ կարևոր են, դրանք վաղուց կան, գնալով դրանք իհարկե շատ լայն տարածում են գտնում, ավելի լայն տարածում են գտնում, ավելի շատ են միջազգային փոխանակման ծրագրերը, մենք խոսեցինք արդեն դրա կարևորությունից, ինչքան կարևոր է գործնական շփումները եւ
որպեսզի կարողանանք մեր երկիրը դուրս բերենք միջազգային ասպարեզում ճիշտ ավելի եւ ներկայացնենք։ Հիմա շատ հետաքրքիր տենդենս կա, քանի որ այդ on-line տեխնոլոգիաները line tap են ստացել, բոլոր տիրապետում են, հիմա կան virtual փոխանակման ծրագրեր, դրանք շատ լայն տարածում ունեն ամբողջ աշխարհում եւ Հայաստանն էլ ներգրավված է այդ գործընթացում, անկամ եթե չենք ճանապարհորդում, ոչ շատ լավ է, որ ծախսերը կրճատելու առումով, ճիշտ է, անձնական շփումը շատ ավելի լավ է, քան տեսնել երկի տեսել մշակույթը ցանոթանալ։ Այո, այո, դա շատ լավ է, թող որ լինի, նախընտրելին թող դա լինի, բայց եթե չէ, գոնե հնարավոր է այդ միջազգային գիտելիքի շփումները գիտելիքի առումով, այո, փոխանակումը շատ կարևոր է այդ գործընթացում, կա հնարավոր է դա անել եւ օրինակ կան վիրտուալ փոխանակման ծրագրեր եւ մենք բարեհաջող դրանք իրականացնում ենք, չեք պատկերացնի ինչ հաճույքով են ուսանողները ներգրավվում այդ ծրագրերի մեջ, որտեղ շփվում են այլ մշակույթների հետ, շփվում են այլ ազգերի հետ, այո, ներկայանալի են դառնում եւ ես ասեմ վերջի դեպքերից մեկը Բրազիլիայից մեզ դիմեցին վիրտուալ փոխանակման ծրագիր անելու եւ ինչպես որոշեցին, որ մեզ դեմ են Հայաստանի, ինչպես գտան Հայաստանը։ Պարզվեց իրենց քաղաքում, Սան Պաուլո քաղաքում նրանք ունեն մետրոյի կայարան, որը կոչվում է Արմենիա։ Եվ նրանք շատ հետաքրել էր այդ մարդուն, որը որ նախաձեռնեց, մետրքիրը եթե որոշել էր Արմենիան մետրոյի կայարանից վերածել ավելի մեծ մի բանի, ցանոթանալ երկրի հետ։ Այո, Բրազիլիայից Արմենիա, Հայաստան մետրոյի ձգելու։ Չեն հայերին, որովհետև մենակ ընդամենը գիտեին, որ այդպեսի անուն կա, անգամ չգիտեին մենք որտեղ ենք գտնվում աշխարհագրորեն։ Այո, ես հենց դա էի ուզում ասել, որ պետք է Հայաստան տեղը ցանոթացնել, իմացություն տալ, որ Հայաստանի տեղը պետք է իմանալ եւ մենք շատ նրանք բայց հիմա ինչքան բրազիլացիներ գիտեն մեր մասին եւ հիացած են, ինչը շատ ուրախալի է, քանի որ մեր ուսանողները շատ լավ ներկայացան այդ ծրագրերի ընթացքում, շարունակական են ծրագրերը, դեռեւս շարունակելու ենք։ Բրազիլացիները նույնիսկ ցանկություն են հայտնել դան Հայաստան ցանկանալ։ Ական մեզ էլ հրավիրում են Բրազիլիա։ Ահա գնացեք սիրով։ Անպայման։ Այսինքն դա տարվա կտրվածքով է արվում, թե երամսյակը 1 կամ դրանք կարճատև ծրագրեր են, 6-ից 8 շաբաթ կարճատև ծրագրեր են, որ հա պրոյեկտ ինչ որ ծրագրերի կամ հա որոշակի նյութի վրա են աշխատում, ուսանողները համագործակցելով իրար հետ, կոչվում է նաև peer learning, այսինքն ուսանողը ուսանողին է սովորեցնում այդ գործը։ Այո, բրազիլացու եւ հայ։ Այո, եւ այո, հիմնականում դե քանի որ մեր անգլերենի մակարդակը ավելի բարձր է մեր ուսանողների մոտ, լեզվաբանական, այս դեպքում մենք էինք բրազիլացիներին մեր ուսանողները սովորեցնում էին անգլերեն։ Այո, կարողանում են իհարկե։ Կարող է շատ լավ անում էին որպես մանկավարժներ։ Հիացանք մենք, շատ ուրախացանք, պաստորեն կարողանում ենք մասնակցել։ Նա բրազիլացիներն է դասավանդել, հաստատ հայ եղել է իրենց մետրոյի կայարանը կառուցողներից մեկը հայ եղել, որ Արմենիա եկել չէ։ Շատ լավ։ Այ խոսում ենք անգլերեն լեզվից, խոսեցիք անգլերեն լեզվից, այո, շատ լավ է, որ այսօր բիզնեսի լեզուն համարվում է անգլերենը եւ աշխարհում այդպես է եղել, անգլերեն, չիներեն, տարբեր լեզուներ կան, անգլերեն դիմորդները, անգլերեն իմացողները, պարտադիր է, որ բոլոր կուրսերում, բոլոր բաժիններում համալսարանականների մասն է, ուսանողների մասն է խոսքը, դե դպրոցում հիմքը դրվում է, ա մակարդակը այսպես ասած դրվում է, եւ արդյոք պարտադիր է, որ բոլոր բաժիններում, բոլոր ֆակուլտետներում սովորեն եւ իմանան, ցանոթանան անգլերեն լեզուն։ Ի նկատի ունեք անգլերեն թե այլ օտար լեզու, թե հենց անգլերենը նաեւ անգլերեն, որտեղ անգլերեն հիմնական բիզնեսի լեզուն է համարվում, դե կան համալսարաններ, որ ֆրանսերենն ուսուցանվում, չիներեն են ուսուցանվում, բայց այո, միջազգայինորեն ընդունված միջազգային լեզուն անգլերեն։ Անգլերեն, այո, բիզնեսի լեզուն անգլերեն։ Բայց բիզնեսի լեզուն էլ այո անգլերեն։ Շատ ցանկալի է, շատ ցանկալի։ Դա միակ ձևն է, ոչ թե միակ, այլ ամենաարդյունավետ ձևն է աշխարհի հետ շփվելու։ Այսինքն անգլերենի իմացությունը պիտի կարևորվի։ Շատ լավ կլինի, որ դասավանդվի ավելի խորությամբ այլ ֆակուլտետներում, ի նկատի ունեմ։ Եվ իհարկե շատ ցանկալի կլինի ասել, որ դա պետք է պարտադրվի, լավ կասեմ, այսպես էլ կասեմ։ Նույնիսկ այդպես ասեմ, որ պետք է պարտադրվի անգլերենի ուսուցումը, ավելի խորացվի։ Ցավոք կրճատվում են ժամերը անգլերենի, դա լավ չի։ Այլ ֆակուլտետներում ի նկատի ունեմ։ Այսօր ամեն ինչ առնչվում է անգլերենի հետ, անգլալեզու, անգլախոս մարդիկ, նույնիսկ եթե անգամ ուսումնասիրում են ճապոներեն կամ չիներենը, նրանք նույնիսկ անգլերեն են սկզբից հաղորդակցում, հետո նոր հաղորդակցում են մյուս այլ լեզուներով։ Շատ լավ, այ խոսենք
հաջորդ ծրագրերից, ապագա ծրագրերից, թեպետ շատ շակերտներ իհարկե չբացենք, ինչ որ անելիքներ ունեք դուք, ինչ որ ծրագրեր եք իրականացնում եւ ուսանողների հետ եւ միջազգային ծրագրերի հետ։ Համասարանում ինքը։ Այո, իհարկե ձեր կատարած աշխատանքը միջմշակութային հաղորդակցության ամբիոնում։ Ունենք ծրագրեր, պլաններ, այո, անելիքները միշտ կան, դրանք շատ լավ է որ կան, այո, ասամ, այո, մշտապես ծնվում են նոր եւ նոր, 2-3 տարի առաջ մենք չենք պատկերացնի, որ այս վիրտուալ փոխանակման ծրագրերը է հայտական եւ մենք հնարավորություն կունենանք։ Մեր նպատակն է հնարավորինս ուսանողներին կարողանանք ապահովենք այդ միջազգային փոխանակման ծրագրերով ավելի ոչ միայն վիրտուալ, այլ որ կարողանան գնան սովորեն, որտեղ դա շատ փոխում է ներքուստ ուսանողին, ես մտածելակերպը շատ կարևոր է։ Այդ տեսեք մի դեպք պատմեմ, մենք մի քանի տարի առաջ ինձ մոտ դասընթացին գրանցվել էին 2 ուսանող Գերմանիայից, որոնք փոխանակման ծրագրով եկել էին, զտարուն գերմանացիներ էին, երբ որ դասընթացի վերջում, երբ որ արդեն քննության օրներ եկել, ես որոշեցի մի քիչ հեռու կանգնեմ եւ չարքել եմ, որ օգտվեն, արտագրեն Շպարգալկայից, ասած հուշարար։ Եվ ինչ տեղի ունեցավ, բոլոր հայ ուսանողները մեր անխտիր սկսեցին արտագրել, օգտվել այդ իրավիճակից եւ արտագրեն, որ լավ գնահատական ստանան։ Կարծես նպատակը միայն դա է, որ դասախոսին ապացուցեն, որ իրենք գիտեն, իսկ իրենք իրենց համար չեն։ Միակ 2 հոգին, որ չէին արտագրում, դրանք այդ գերմանացիներն էին, ակնհայտ ամբողջ ընթացքում, որ չարտագրեցին, ես հարցրեցի բարձրաձայն, որ բոլորն էլ լսեն, ասեցի, տեսակ, որ հնարավոր էր օգտվել։ Հայ ուսանողներին։ Այո, հայ բոլորի մոտ բարձրաձայն ասեցի, ինչու՞ չօգտվեցիք, ինչու՞ չարտագրեցիք, գոնե մի բան նայիք, որ ասացին, շատ ապշեցին եւ ասացին, բայց ինչու պիտի արտագրենք, մենք եկել ենք քննության, որ իմանանք ինչքան ենք սովորել դասընթացը։ Ես շատ ուրախացա, որ այդպես բարձրաձայն ասացին։ Ես իրենց ստուգում եմ, ոչ թե դասախոսում եմ ստուգում։ Չէ, իրենք իրենց են ստուգում, ոչ թե ոչ միայն դասախոսը, իրենք իրենց են ստուգում, բայց չիմանան, ասում են, չիմանանք ինչքան ենք սովորել։ Դուք մեզ իրական գնահատեք, մենք էլ իմանանք, մենք այս կիսամյակի ընթացքում ինչ ենք սովորել։ Եվ շատ լավ էր, որ ես ամոթի զգացողություն տեսա իմ ուսանող, մեր հայ ուսանողների աչքերում։ Այդ նշանակում էր մի փոքր դաս, բայց կարևոր դաս, նրանք այդ օրը քաղեցին, որ ախր ուսման պրոցեսին դա չի կարծածելու։ Մյուս կուրսերում նրանք էլ ծամյակներում հաստատ չեն գործում։ Եթե անեն էլ շատ քիչ կանեն, պիտի հասկանան, ախր դա է կարևորը, չէ՞, եկել ես սովորելու, ուրեմն պիտի իրոք ձեռք բերես գիտելիք, դու սովորես, եթե դու սովորես, դու էլ չես վախենա, չես ասի արտագրեմ, որ ստանամ։ Չես ասի այդ ձևերով։ Դպրոցներում, համալսարաններում, այո, արտագրել, այսպես ասած, կոպի պաստ անելու։ Ես չեմ հասկանում, դա մշակութային է, ազգային է, արևելյան է, ինչ մտածելակերպա։ Այդ չեմ կարողանում հասկանամ, բայց ցավոք սրտի կա, փորձում ենք արմատախիլ անենք, դե դա պետք է իրենց գիտակցական մակարդակը բարձրացնեն։ Դպրոցներից նախ պետք է դա արմատախիլ անել։ Դա կանաբար, այո, արմատները ոչնչացնել, այսպես ասած, ոչնչացնել։ Եվ հետո ես իմ ուսումնառության տարիներին, դպրոցում գուցե լավ սովորողից մաթեմատիկ ես չեմ առարկում, այո, մաթեմատիկան գուցե արտագրել եմ միջին բավարար գնահատական ստանալու համար, բայց երբեք համալսարանում չեմ էլ մտածել, որ այո, չեմ էլ մտածել, որ տվյալ առարկան դասախոսը թելադրելա եւ ես դա կարդամ, որպեսզի 2 բառ ավել գրեմ։ Ինչ գիտեմ, այ գերմանացու նման ես գրել եմ թղթի։ Անկեղծ ասում, երբեք չեմ օգտվել որևէ հուշարարներից, որտեղ դու ինքդ նախ պետք է քննես քո գիտելիքը, քեզ քո անձը, ինչ գիտի անձը առհասարակ։ Այ խոսեցինք on-line դասընթացներից, տարիներ, մի քանի տարի ընդհանեն առաջ մեր Հայաստանում եւս համաճարակը չշրջանցեց եւ իհարկե հայ ուսանողները եւ դպրոցականները նաեւ on-line դասընթացներ անցկացրեցին։ Դուք որպես ուսուցանող, դասախոս, դոցենտ, ամբիոնի վարիչ, ամբիոնի դոցենտ, ինչպես է կարեւորում այս on-line դասընթացները, որովհետեւ ես կարծես թե ինքս ես անցա այդ on-line-ը եւ իհարկե հասկացա, որ դա ոչինչ չի տալիս ուսանողին, ոչինչ չի տալիս աշակերտին եւ ոչինչ չի տալիս նաեւ դասախոսին, դասախոսը չի շփվում ուսանողի կամ աշակերտի հետ։ Եկեք տենց միանշանակ չասենք, շատ հակասական կարծիքներ կան այդ process-ի վերաբերմասին, նախ շատ բան կախված է կոնկրետ առարկայից, որ առարկան on-line անցնեն։ Երկրորդ շատ բան կախված է
Te du, ինչ ես գերադասում այդ պրոցեսում, այո, եթե շփումն ենք, կենթանի շփումն ենք նայում, բնականաբար online դասընթացների շփումն, նրանք դա լրիվ իսպար բացակայում է եւ չնայած շփում է, էլի տեսնում ես վիդեո տեսանով, տեսնում ես ում ես դասավանդում կամ, բայց ես չեմ ասի, որ դրանք միանշանակ ոչինչ չեն տալիս կամ ձեր կարծիքը, արդյոք կարևոր են թե պակաս կարևոր են, կան էսպիսի բաներ հիբրիդային. Այսինքն դրանք համակցում են եւ online լինի դասերը, շաբաթվա որոշ օրերը եւ լինի, ախր չէ որ դրան ժամանակ էլ խնայում ենք ժամանակ, խնայում ենք այդ տրանսպորտի վրա ծախսված տանից դուրս են գալիս, տանից չեն գալիս, էներգիան կարող ես ավելի օգտագործես ուսման process-ի վրա եւ այլ ծախսեր չես անում, այո, որոշ չափով օգտակար է, օգտակար է, իհարկե օգտակարություն կա դրա մեջ եւ նամանավանդ որ ստիպված են առնել ծախսերի ժամանակից խուսափելու համար, այո, էքո էներգետիկ ռեսուրսները հիմա շատ աշխատավար արեր անգամ անցել են այդ տնային աշխատանք կոչվածին, home office են ասում, այսինքն տնից են աշխատում եւ տեսնում են, որ աշխատողների ռեսուրսները այդպես խնայում են եւ օգտվում է միայն գործատերը, այնպես որ online-ը վատ չի, աշխատանքի աշխատանքը միանշանակ կտրուկ ասել դավատե կամ հա շփումը պակաս է, բայց շփումը կարող ես լրացնել երեկոյան ինչ որ ընկերների հետ շփվելով, հենց դա եմ ասում, որ պետք է հարցեր ցակեն, իհարկե online կարող ես նույն հարցը բխեցնել, հնչեցնել, բայց ես նախընտրում եմ առհասարակ ես տեսակով եմ շփվում արդեն, շփվում արդեն եւ սիրում եմ շփումները, ես պետք է շփվեմ դասախոսի հետ կամ հակառակը, ես պետք է շփվեմ մարդկանց հետ, որպեսզի ես ինձ ոչ թե ինքնահաստատեմ հասարակությանը, բարդ է մի փոքր, այո, ես չեմ կարող փակվել տան մեջ եւ համակարգչի դրա համար ես առաջարկեցի, չէ, հիբրիդային, այսինքն մի քանի օր էսպես որ խնայինք մեր էներգիան, ռեսուրսները, ժամանակը, մի քանի օրն էլ այդ շփման պակասը լրացնելու համար կլինի կենթանի դասավանդում, շատ լավ, շնորհակալ եմ ձեզ, շնորհակալ եմ հետաքրքիր բովանդակալից հարցազրույցի համար, իհարկե դուք էլ արդեն որերորդ ծերուն եք ճանապարհում, իհարկե համալսարանից ձեզ համար եւս հպարտություն է, որ դուք այսքան սերուներ կրթելով տվեցիք երկրի կարևոր այն մասնագետներին, իհարկե կարևոր են մասնագետներ ունենալը երկրում, կլինի անգլերենի մասնագետ, կլինի երակցող, կլինի հաշվապահ, թե լրագրող, ինքը յուրաքանչյուրն ունի իր մասնագիտությունը եւ յուրաքանչյուր պետք է աշխատի իր մասնագիտությամբ, որպեսզի ավելի լավ աշխատի, այո, լավ աշխատի եւ ինքը պետք է պրոֆեսիոնալիզմ ծերբերի նաեւ աշխատելու ընթացքում, իհարկե. Շնորհակալ ենք ձեզ, ձեզ մեծ մեծ հաջողություններ եւ իհարկե գործերում, նոր ուսանողներ, շատ ուսանողներ, թող այո մեր ուսանողները լինեն գիտակ, գիտակ ամենակարևորը, շնորհակալ եմ ձեզ հրավերից չմերժելու համար, շնորհակալություն. Արգելի հեռուստատող, իմ հյուրներ Երևանի պետական համալսարանի միջմշակութային հաղորդակցության անգլերենի ամբիոնի դոցենտ Անուշ Այունցը։ Այս պայն առաջարկում եմ դիտել տեսահոլովակ, որից հետո վերադառնալ եւ ես շարունակեմ իմ աշխատանքը։Շարունակում ենք մեր աշխատանքը, այո, վերջին զանգն է, այսօր շատերի համար վերջին օրն է դպրոց հաճախելու եւ իհարկե որից հետո քննություններ եւ իհարկե բարձրագույն ուսումնական հաստատություններ դիմելու շրջանն է մոտենում եւ իհարկե այս պահին հետաքրքիր փաստեր էջն է մեզ մոտ, հարգելի հեռուստադիտող, եւ մենք իհարկե առանձնացել ենք դպրոցների մասին հետաքրքիր պատմությունը, ինչպես այն ստեղծվեց եւ ինչ նշանակություն ունեն այն մեր կյանքում։ Այս պահին առաջարկում եմ դիտել տեսանյութը, որից հետո վերադառնալ։ Հետաքրքիր փաստեր դպրոցի մասին։ Դպրոցն այն վայրն է, որտեղ երեխաներն իրենց ժամանակի մեծ մասն են անցկացնում։ Երբեք չի մոռացվում, թե ինչպես պետք է վատ գնահատականներ ստանայր, բարկացնել ուսուցչին, տարատեսակ չարաճճիություններ անել դասընկերների հետ։ Բացի այդ, յուրաքանչյուր հայտնի մարդ նույնպես ժամանակին եղել է դպրոցական, հետո ուսանող։ Դպրոցի մասին խոսելիս դուք ակամա կհիշեք ձեր այդ տարիները, որոնք այնքան վառ ու գունեղ էին, լի երջանկությամբ, անմեղությամբ ու բազմաթիվ հարցեր այդ ժամանակ չունեին իրենց սպառեջ պատասխանները։ Միանգամից կկարողանաք հիշել ձեր մանկության տարիները, որոնք արագ թրջեցին եւ այլևս չեն վերադառնա։ Մանկության մասին հիշողությունները միշտ հրաշալի են եւ երբեք չեն մոռացվում։ Շատ ու շատ տարիներ առաջ դպրոցները բոլորովին նման չէին այս օրերի դպրոցին։ Առաջին դպրոցները Հին Հունաստանում են ստեղծվել եւ դպրոց բառը այն ժամանակ նշանակում էր հանգիստ ժամանց, բայց այդ հանգստի ժամանակ նրանք իրենց ուսուցիչների հետ զրուցում էին փիլիսոփայական հարցերի շուրջ։ Իսկ գիտեք թե ովքեր էին ամենաառաջին մանկավարժները։
Երեխաներին տնից դպրոց եւ դպրոցից տուն ուղեկցող ու նրանց դասերը պատրաստել օգնող ստրուկներին կոչում էին մանկավարժներ։ Ճապոնիայում ուսումնական տարին ձգվում է ապրիլի 1-ից մարտի 1-ը եւ ճապոնացի փոքրիկները հանգստանում են ընդամենը 1 ամիս։ 1 ամիս են հանգստանում նաեւ երեխաները Ինդոնեզիայում հունվարին եւ Հնդկաստանում ապրիլին։ Նորվեգիայում եւ Մոզամբիկում արձակուրդները ձգվում են 2 ամիս, իսկ Արգենտինայի, Էկվադորի, Պանամայի եւ Սիդնեյի արձակուրդներն ամենաերկարն են, տևում են 4 ամիս։ Ուզում ես շուտ մեծանալ ու ավարտել դպրոցը, բայց 12 տարին բոլորովին շատ չէ։ Իսկ գիտես, որ Ռոբերտ Քրոնին անունով մի մարդ սովորել է ամբողջ 52 տարի, երբ նա դիպլոմ ստացավ արդեն 72 տարեկան էր։ Իսկ Ավստրալիայի դպրոցներից մեկում էլ կենսաբանության դասը մի անգամ տևել է ամբողջ 54 ժամ առանց դադարի, 45 րոպեն այնքան քիչ համարելով։ Իսկ երբեմն գնահատականն այնքան էլ կարևոր չէ, եթե մի քիչ ավելի ցածր գնահատական էլ ստանաս, շատ չտխրես, գնահատականը հաճախ ամենակարևորը չէ։ Օրինակ, երբ Ռոբերտ Անով մի ամերիկացի դպրոցական գծագրեց Ամերիկայի Միացյալ Նահանգների դրոշը, ուսուցիչը այն գնահատեց 4 և խոստացա, որ եթե երկրի նախագահն ընդունի նրա գծագիրը, կբարձրացնի գնահատականը։ Շատ շուտով Ռոբերտի գնահատականը դարձավ 5, իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգների դրոշակը ստացավ իր այժմյան տեսքը։ Շատ հանրահայտ մարդիկ կիսատ են թողել իրենց ուսումը դպրոցում, սակայն դա չի խանգարել նրանց հայտնի և ճանաչված լինելուն։ Հանրահայտ ֆուտբոլիստ Դեվիդ Բեքհեմը թողել է դպրոցը 16 տարեկանում և դա արել է հանուն իր առաջին խաղերի Մանչեսթեր Յունայթեդ ֆուտբոլային թիմի կազմում ընդգրկվելու համար։ Աշխարհի ամենամեծ գիտնականներից մեկին Թոմաս Էդիսոնին դպրոցում հիմարիկ էին անվանում։ Արդյունքում 3 ամիս դպրոցում սովորելուց հետո նա դուրս եկավ դպրոցից և նրա կրթությամբ սկսեց զբաղվել նրա մայրիկը տնային պայմաններում։ Կոլումբիայի հեռավոր գյուղերում դպրոցները չափազանց հեռու են գտնվում և երեխաները դպրոց հասնելու համար պետք է գետեր ու բազմաթիվ այլ խոչընդոտներ հաղթահարեն։ Իրենց վտանգավոր ուղևորության համար նրանք ճոպանուղիներից են օգտվում, որոնք ձգվում են անդունների վրայով։ Դե իսկ ամենազվարճալի դպրոցը Սիդնեյում է գործում, այն աշխարհի միակ անգլալեզու դպրոցն է, որտեղ սովորում են թութակները և այլ խոսող թռչունները։ Նրանց սովորեցնում են ողջունի խոսքեր, կատակներ և անգամ բանաստեղծություններ։ Ասում են, դպրոցը որպես առանձին հաստատություն հիմնել են շումերները Քրիստոսից առաջ 3-ից 2-րդ հազարամյակում։ Շումերական դպրոցները պատրաստում են գրագիրներ, որոնք հետո ծառայության էին անցնում թագավորական ու իշխանական պալատներում, վարում նաև հարուստ առևտրականների գործերը։ Շումերական դպրոցներում սովորում էին միայն տղաները, դպրոցի ղեկավարը կոչվում էր ումիա, այսինքն ուսուցչապետ կամ դպրոցի հայր, իսկ աշակերտները զավակներ։ Սաները դպրոցում էին լինում առավոտից մինչև երեկո, այդ ընթացքում նրանք լսում էին ուսուցչի դասը և մտապահում այն հաջորդ օրը վերապատմելու համար։ Ուսուցչապետին օգնում էին մեծ եղբայրները, որոնք աշակերտներին նաև գրավոր հանձնարարություններ էին տալիս, ապա ուղում լեզվական սխալները։ Աշակերտները նստում էին աղյուսից թրծված նստարաններին։ Ահա այսպիսին էր դպրոցների մասին հետաքրքիր փաստերը, շատ սիրեք այն, որ հետո շատ հիշողություններ ունենաք կապված նրա հետ։ Այդ տարիներն այլևս յետ չեն դառնալու և սիրով հիշելու եք մշտապես։ Ահա այսպիսին էր դպրոցների մասին հետաքրքիր պատմությունը, ստեղծվեցին և իհարկե շնորհակալ ենք նրանց ստեղծողներին, որպեսզի հիմքը դրվի շատ ճիշտ և աշակերտը սովորի գրագետ, ասում է հիմքը պետք է լավ լինի, որպեսզի տունը ամբողջությամբ ճիշտ կառուցվի և իհարկե ուսանողի կամ աշակերտի հիմքը պետք է լավ դրվի դպրոցներում, որպեսզի նրանք լավ սովորեն և ունենանք հզոր պետություն և նրանք ունենան իհարկե լավ ապագա։ Եվ բարի լույսի ավարտին չենք մոռանում օրվա աֆորիզմը. Դու մի աշակերտ ես, ոչ երբեք վարպետ, դու պիտի միշտ շարժվես դեպի առաջ, կրթվես, զինվես գիտելիքների պաշարով։ Յուրաքանչյուր ոք, ով հիշում է իր կրթությունը, հիշում է ուսուցիչների ոչ թե մեթոդներն ու տեխնիկան, ուսուցիչը կրթական համակարգի սիրտն է։ Շատ կրթվեք, սիրեք կրթությունը, սիրեք ձեր ուսուցիչներին, սիրեք ձեր դպրոցը և մշտապես կրթվեք ու կատարելագործվեք։ Ինչպես նշում եմ, ես մշտապես կրթությունը այո ջահն է, որ դուք ձեր ձեռքին բռնած մշտապես առաջ եք շարժվում։ Այսօր մայիսի 26-ն է և իհարկե վերջին զանգ է դպրոցներում այսօր հնչում, ավանդական վերջին զանգն է և իհարկե ևս մեկ անգամ շնորհավորում ենք բոլոր աշակերտներին և նրանց մաղթում բարի եր դեպի գիտելիքների նոր ու զարմանահրաշ անծայրածիր աշխարհ։ Ընտրեք ճիշտ մասնագիտություն, որպեսզի սիրեք ու սիրով աշխատեք։ Այսպիսին էր մայիսի 26-ի բարի լույսը, ես Երվան Մարյան եմ, սիրով տաղավարից աշխատեցի ձեզ համար, ձեզ մաղթում եմ հաճելի հանգստյան օրեր և մնացեք խաղաղությամբ, մնացեք բարյավ։